Pardon can Jugazan. Nay ka waki rek aytan tanur agmuki mech karogh hasarakutyan mi masa chinkalets ambogchutyamb inch en knarkum yes uzumem nayev zer oknutyamb portsenk haskanal nayek menk hima khosumenk vor byudzheyayn masa voro nakhatesvats e kapvats pandemiayi hartsi het kapvats aisor menk Karavarutyan talis ենք այդ հնարավորությունը, այդ ծրագրերը ավելի ճկուն ձևով ներկայացնելու։ Նայեք, անընդհատ մենք խոսում ենք կամ սոցիալական բաղադրիչի մասին, կամ բիզնեսին աջակցության, բայց այն հիմնականը, որը կապված է վարակված մարդկանց բուժման, դրսում գտնվող մեր քաղաքացիների ենթադրենք Հայաստան բերելու և այստեղ կարանտինը կազմակերպելու։ Օրինակ այսօր ես հիմա թվերը չգիտեմ, ծախսը առավել եւս, բայց ես գիտեմ, որ մի քանի հազար մարդ այսօր գտնվում են կարանտինում հյուրանոցներում։ Դա ծախսը, ընդ որում դա այդպիսի ծախս է, որ ինչքան էլ որ հարցեր ձեզ տան, ես էլ հիմա այդ հարցը կտամ, դուք մոտավորապես պատկերացնում եք, դա որ տոկոսն է լինելու։ Եվ կամ բուժման համար նայեք, հա, հավանաբար այդ տողը մենք չենք ունեցել։ Մենք ունեցել ենք օրինակ պետ պատվերի հետ կապված մի գումար, որը որ պետությունը նախատեսում էր, բայց այսօր այդ լրիվ թվերը կոտրվեցին, ջարդվեցին եւ անորոշ են այդ ծախսերը հնարավոր։ Դուք ունեք պլան A այս թվի համար, պլան B այդքան ծախս։ Դա ամենակարևոր ծախսն է, որովհետեւ նորից եմ կրկնում, ի վերջո մենք բուժման ծախսերի մասին այստեղ չենք խոսում։ Ես ուզում եմ, որ եթե ունեք որոշակի թվեր կամ կանխատեսումներ, պլան A, B զարգացումների հետ կապված, այսօր գոնե մոտորապես ասեք այս միջոցառումների մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մենք այսօր կարծում եմ այդ մասին չենք խոսում, որովհետև իմ պատկերացմամբ մենք քննարկում ենք հարկաբյուջետային շրջանակը, ոչ թե կոնկրետ միջոցառումները, թե որ ուղղությամբ պիտի դրանք իրականացվեն, այլ ընդհանուր շրջանակը, որի մեջ մենք որպես ձևակերպում, ես քիչ առաջ ասացի, իր մեջ ներառում են նաև վարակի դեմ պայքարը, հիվանդության հետևանքների չեզոքացումը եւ վերացումը, ընդ որում տնտեսական բաղադրիչը այստեղ ներկայացված է փակագծերի մեջ որպես այդ թվում։ Դա նշանակում է, որ ձեր այդ նկարագրած ծախսատեսակները մաս են վարակի դեմ պայքարի եւ հիվանդության հետևանքների մեղման։ Ինչ վերաբերում է նրան, թե մենք առանձնացված կամ նույնիսկ ընդհանուր գծերով ունենք, թե ոչ, ես ինչ որ ունենք, դա ներկայացրել եմ արդեն։ Մենք ունենք գնահատականներ, որոնցով ենթադրում ենք, որ կունենանք, կանխատեսվում է ավելի ճիշտ, այնպիսի անկում, ինչպիսին, որ մենք ներկայացրել ենք այս շրջանակով, նկատմամբ տնտեսության անկում, եւ հետեւաբար դրանից բխող բյուջետային շրջանակի վերանայում։ Բայց մանրամասները ըստ միջոցառումների մենք երեք կարծեմ հարցերից մեկին պատասխանելիս ես այդ հարցին անդրադարձա, մենք երկար գործընթաց ենք իրականացնում, մինչև բնականոն վիճակում բյուջետային ծրագիրը, բյուջեի նախագիծը ներկայացնում ենք ազգային ժողովի քննարկմանը, որը երկար քննարկում է անցնում եւ որտեղ յուրաքանչյուր միջոցառման համար սահմանված արդյունքային ցուցանիշների վերաբերյալ են դատողություններ արվում եւ դրանից բխող որոշումներ են կայացվում։ Այս դեպքում դրանք պարզապես բացակայում են եւ որպիսի դրանք լինեն, մենք պետք է առնվազն ունենանք բավարար չափով գիտելիք, բավարար չափով տեղեկատվություն, տվյալներ եւ ապարատ, որը հնարավորություն կտա մաթեմատիկական ապարատի մասին է խոսքը, ոչ թե աշխատակազմի, որը այդ թվում նաեւ կարողություններ, որը հնարավորություն կտա դատողություն անել եւ կանխատեսել, թե ինչ տեղի կունենա մի ամիս հետո, երկու ամիս հետո, բայց մենք բոլորս միասին կարծեք մի հարցում համաձայնվում ենք, ասում ենք, որ մենք այսօր անորոշության մեծ աստիճանի ներքո ենք գործում, բայց շարունակում է այդ հարցը մնալ արդիական, բա մի ամիս հետո ինչ տեղի կունենա։ Մեր գնահատմամբ մենք մինչև տարեվերջի համար, ինչ որ այսօրվա մեր ունեցած գիտելիքը թույլ է տվել, դա ձևակերպել ենք որպես բյուջետային շրջանակ եւ բյուջեի փոփոխության նախագիծ եւ առաջարկել ենք քննարկել այն։ Ավելին առանձնացված, օրինակ, շատ ավելի լավ կլիներ, որ մենք միջոցառումները առանձին-առանձին ներկայացնենք, ավելին ասեմ, շատ ավելի լավ կլիներ, որ ես 2%-անոց անկման նախագիծ չներկայացնեի, փոխարենը 20%-անոց աճի նախագիծ ներկայացնեի, բայց մենք ունենք այն, ինչ որ ունենք։ Եվ հետևաբար ցավոք ձեր հարցի պատասխանը, թե եթե օրինակ իրավիճակը այլ ուղղությամբ գնա, մենք
ունենք դրան համարժեք արձագանքելու։ Այսքանը եթե չբավարարի, նորից գալու ենք քննարկման առարկա դարձնենք նոր սցենար։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Կալություն, ահա նայեք, հա, անորոշությունը այստեղ է, որովհետև երբ որ մենք սոցիալական հարցեր ենք քննարկում, հա, մենք մոտորապես գիտենք ինչպես հայտնաբերել սոցիալական առավել ևս խոցելի խմբեր եւ օգնության ձևով ներկայացնել այն գումարը, որը որ այսօր հնարավոր է ներկայացնել։ Բայց օրինակ նայեք, հա, որոշ երկրներ հիմա կապիտալ շինարարություն են իրականացնում նոր հիվանդանոցների, նոր սարքավորումների եւ նույնիսկ նոր արտադրանքների կապված կորոնավիրուսի հետ կապված անհրաժեշտ սարքավորումների։ Եթե այդպիսի, այդպես ասած, ծախսերի տող պետք է լինի, օրինակ, հա, կապիտալ շինարարություն, նոր հիվանդանոցներ եւ այլն, արդյոք բավարար է այն լիազորությունը եւ այն հնարավորությունը, որ մենք հիմա ձեզ տալիս ենք, թե դուք նորից պետք է գաք եւ խնդրեք, օրինակ, այս կապիտալ շինարարությունների հետ կապված եւ այլն։ Ես այն պլան, ավելի երկարատև պլան եմ ասում այդ բանի հետ կապված։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Դուք ըստեյության այն 80 միլիարդանոց փաթեթի հետ կապված հարց եք առաջ քաշում։ Մենք կարծում ենք, որ շատ շտապողականություն պետք չի դրսևորել այդ հարցում, որտեղ դա ավելի երկարաժամկետ խնդիրներին միտված միջոցառումներ է ենթադրում, եւ հետեւաբար նաեւ այդ ուղղությամբ, օրինակ, միանշանակ չի ամենևին, որ եթե ենթադրենք մի քանի հիվանդանոց ավել կառուցված լինի, ապա ավելի լավ պատրաստված կլինի տվյալ առողջապահական համակարգը որևէ համավարակի հակազդելու, եւ չկա այդպիսի չափ, այդպիսի սահման, որ հնարավոր լինի ապահովագրված լինել ռիսկերից, եւ դա միայն առողջապահությանը չի վերաբերում։ Երբ որ կուտակում է տեղի ունենում ինչ որ մի պահանջարկի, ինչ որ մի ոլորտի հետ կապված, դա ակնհայտորեն հանգեցնում է շատ դժվար լուծելի խնդիրների, այսպես ձևակերպեմ։ Այլ կերպ ասած, մենք դա երկարաժամկետ ծրագրերի մեջ ենք դիտարկում, եւ եղած մեր հնարավորությունները, եթե չբավարարի, անկասկած կդիմենք ազգային ժողովին։ Շնորհակալ եմ։